Ջարնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից Այսպես չի կարելի։ Ես պատրաստ եմ այս պահին ստորագրել պատերազմի առաջին օրն ասել եմ, այս պատերազմը հրավիրված պատերազմ է իշխանությունը երկարաձգելու համար։ Պարզապես մեր ժողովրդը դեռ լավ չի գիտակցում, որովհետև միշտ մնում ենք ժողովրդի մակարդակի, վերջապես մենք պիտի ազգ դառնանք, թե չէ։ Ես կոչ եմ անում բոլորին, ոտքի կանգնեք, էլ հերիք է, չի կարելի, հասան այն բանի, որ այսօր հարազատները իրար տուն չեն գնում, իրար ոչնչացնում են, կարելի ասել։ Հիտլերն էլ ժամանակին իրենից ոչինչ չեր ներկայացնում, բայց դարձավ բռնապետ։ Ստալին առավել ևս չուչխելի է եղել, բայց դարձավ, չէ՞ բռնապետ։ Չի կարելի, ժողովուրդ վեր կացել, այս պատերազմը հրավիրված պատերազմ է, սա եղբայրասպան պատերազմ է մեզ համար, մեր հոգեկանն է խաթարված, մեր արժանապատվությունն է գետնահարված, մեր ազգի պատմության մեջ իմիջայլոց ես պատմաբան եմ։ Այսպիսի խայտ դառնալ պարտություն երբևէ չի եղել։ Շատ մի դավաճանի ձեռքով մի բերդի դուր է բացվել, մի բերդի դարպաս է բացվել, բայց որ բացել ամբողջ երկրի դարպասը, իսկ դա Արցախն էր, 90-ական թվականների մեր զոհերի մեկն էլ իմ եղբոր որդին էր, նրանց հիշատակի հետ ինչպես յոլա գնան, չէ՞ որ նրանք արյունը տվեցին իրենց, չխնայեցին, որ երկիր դառնանք, որ հզորանայինք։ Էս ինչ դարձավ։ Ես անձամբ իմ միջոցառումներում երեխաների բերանում միշտ հնչեցրել եմ, 21-րդ դարը մերն է լինելու, մեծ դարը հայի, որ ինչ որ մի կոլ, ոչնչություն, հարցակ ոչնչություն կարողանա ծրագրել մասոնական, ջհուտական, ես բոլորս էլ հասկանում ենք նրան ծրագիրն է, երևի նրա գլխում, եթե ուղեղի մնացորդել կա, տեղը չի պետրված, ինչ հրամայում են, են էլ կատարում է։ Ես առանց վախենալու հայտարարում եմ, բժիշկ չեմ, բայց հայտարարում եմ, նա մի շարք հոգեկան հիվանդություններ ունի, ես էլ հաստատում հաստատում եմ, որ ինքը հոգեկան հիվանդ է, մեծամոլության մանիա ունի, այո, մեծամոլական զառանցանք ունի, այսպես չի կարելի, մանիա, նա լրիվ կկործանի մեր երկիրը։ Կներեք հարցազրույցտան, շնորհակալություն, որ ընձեռում եք, տիկինը որ ասեց ինքը հոգեկան հիվանդություն ունի, ես 2 տարի առաջ եմ իրա մոտ էտին ես եմ նկատել, որովհետև հոգեկան հիվանդների ամենակ բնութագիրը ամենամեծ արտահայտիչը մեղքի զգացողությունից ձերբազատվելն է։ Եթե մի մարդ իրա կյանքում ինչ-որ կատարում ինք իրա մեղքի զգացողություն, մեղավորություն չի զգում, դա ամենացծուն արտահայտությունն է հոգեկան խանգարման։ Կարաք ցանկացած հոգեբուժի դա հարցնեք, հիմա պատկերացնում եք ինչ է կատարվում ազգային ժողովը, վարես ես ուղղակի խանգարված վիճակում եմ հիմա, ազգային ժողովը մտում են, ասում են երկիրեք սախի, իմ քալի պատգամավորը դուրս է գալի, ասում են դուք պետք համա չեք, որ ջարդել եք ազգային ժողովի հետ դռնակները, ցավները տանեմ, ինչքան փող է պետք ձեզ, հավաքենք դիկտիրել եք այդ երկրից, կներեք, ես ինչ եք կարա խոսում, ասում եք ջարդել են, կարա երկիրեք սախի, դուք հասկանում եք ինչ եք կարա երտուն տարվա, հիմա Վազգեն Սպարապետը գերեզմանի մեջ շուռ է կա, վարա այդ մարդը ասեց 21-րդ տարում ենք հաղթած 1000 տարի, 1000 տարվա հայ ժողովրդի պատմության առաջին դեպքն է, որ հայը բանակը հաղթել է, արա թուրքից հող էին գրավել, էսի չարի կարա, թուրքից մենք հող էին գրավել, առաջին անգամ 1000 տարվա, մեր հպարտացել ենք, որ աղբյուր սերոփ ենք ունեցել, մենք հպարտացել ենք, որ Գևորգ Չաուշ հայդուկներ ենք ունեցել, ես Գևորգ Չաուշի մասին մի բան եմ ուզում ասեմ, արա ինքը միակ հայն է, որը հայդուկը, որ ավելի շատ հայասպան է, քան թե թուրք, այդի պատմությունից չեք թաքցնում, գիտեք ոնց են թուրքերը իրանք փարքով թաղել, փարքով զինվորական պատվով, որովհետև այդ մարդը սաղ դավաճան հայերին սաղ կցրել է, ես եկել եմ իմ ողոքը արտահայտել, ամբրը սա քո տեղը չի, մնաք ուրիշտեղ խոցանը բարձրացնում, հիվանդին է, ջնջեք այդ ապուշը, եթե մեր գծեք ապրես ամասունի ես նովա ուարգել, որ պետք է մարդում ժամ չեմ չունգրել, ասում չունգրել,